պատճառումով ձեր պաշտպանյալը ներկա չէր, հիվանդանոցում էր գտնվում, այս պահին ինչպիսին է նրա առողջական վիճակը եւ լինելու է այսօր թե ոչ։ Առողջական վիճակը, քանի որ փաստի ուժով որ դեռ հիվանդանոցում է լավ չի, բայց ամեն ինչ գործադրեցինք, որ գա եւ իմ տեղեկություններով արդեն դուրս են եկել, պետք է որ հնարավոր է արդեն հասած լինեն։ Այո, ներկա լինելու է։ Այսօր շարունակվելու է կրկին դռնփակվելը։ Ոչ, նախորդ դատական նիստին դատարանը դռնփակ նիստ անցկացնելու համար հիմք ծառայած հանգամանքին ցավոք սրտի, դա էլ ասեմ, տվեց լուծում, որը նշանակում է, որ այսօր պետք է դռնբաց ռեժիմով սկսենք եւ շարունակենք։ Նախորդ դատական նիստից հետո Ալեքսանդր Կոչոբաևին հենց այստեղ դատանի բակից բերման 50 մետրի վրա, այո։ Արդեն թեև հայտնել եք ձեր կարտիքը, բայց մենք տեսանք, որ մեր ձևով շարժման անդամներից մեկին, իրավապաշտպաններից մեկին նախորդ օրը եւս բերման ենթարկեցին, այս ամենը ինչպես կորակեք։ Հայաստանում ռեպրեսիաների, այսպես տրամաբանության նոր փուլ է սա, փաստաբանների, իրավապաշտպանների մեր նկատմամբ փորձում են մեզ վախեցնել, բայց ինձ թվում է մենք այնպիսի փորձությունների միջով ենք անցել, այնպիսի խնդիրների միջով ենք անցել եւ ըստ այն շարունակելու ենք անցնել, որ խորհուրդ կտայի ուղղակի շարունակել այս պրակտիկան շարունակել, որովհետեւ իրենք են խնդիրների առաջ կանգնելու եւ ոչ միայն վաղը չէ մյուս օր, այլ հենց այսօր ես չգիտեմ այս դատական նիստը ինչպես է ընթանալու առանց Կոչոբաևի։ Հիմա գնանք պարզենք։ Տեղակ չեմ, պետք է փաստաբանը ինքը, պետք է պաշտպանյալը ինքը դիրքորոշում հայտնի, ես տեղակ չեմ։ Գնանք դեպի եկեղեցի, հա, թեման, որովհետեւ արդեն երկու շաբաթ է կարծես քաղաքական ուղղորդ, հա։ 2 րոպե խնդրում եմ, էլի որ շուշանամ։ Տեսեք, հենց այս պահին, այս րոպեներին Հովանավանքում Տեր Արամ Քահանան, որը կարգալույծ է եղել, այդ մարդուն գնացել են ասում են, որ դուք գիտեք, այլևս կհանաչեք եւ չի կարող բարձրանալ խորան, ասում է, դե ես չեմ ընդունում այդ ամեն ինչը, ես չեմ համարում, որ ինձ կարգալույծ են արել, կաթողիկոսը չի կարող ինձ կարգալույծ անել։ Գիտենք, որ սա իրավական մասով բան չի, բայց արդյոք մենք արդեն ամենաթողության շնչում հասել։ Ամենաթողություն չի, սա քաղաքական ուղիղ միջամտություն է եկեղեցու գործերին եւ իդեպ ես խնդրեի որ այլևս այդ բարձր անունով այդ անձին չդիմենք Ստեփան Սոպի եւ գիտեք հենց այդ անունը Տեր Արամ անունը նրանով է տվել իր ծնողներն են տվել եկեղեցին է տվել չէ դու գողանում ես այդ անունը ով տվել է նա էլ հետ է վերցրել անարժան է եղել հետ է վերցրել ինչ ես ուզում սա իրավունքի հարց է այնքանով որքանով Սահմանադրական կարգի տապալման ակնհայտ դեպք է, որովհետև պետությունը ուղիղ միջամտում է եկեղեցու հարցերին, այսքան շնորհակալություն։